Մարտի 3-ին ոստիկանության վաղարշապատի բաժնում ստացվել է հաղորդում, որ վերջին օրերին անհայտ անձը Փարակար գյուղի Փափազյան փողոցում ցանկապատի վրայով անցնելով հրել բացել է կիսակառու չինության պատուհանը մտել և կատարել գողություն։ Մարտի 10-ին ստացվեց նմանատիպ նոր հաղորդում վերջին շաբաթվա ընթացքում Մուսալեր գյուղի չբնակեցված տան խոհանոցի պատուհանը հրել բացելու միջոցով անհայտ անձը մտել տակնու վրա էր արել իրերը և կատարել գողություն։ Մարտի 15-ին ոստիկանության վաղարշապատի բաժնում ստացվեց հաղորդում, որ գողություն է կատարվել Մերձավան գյուղի կիսակառույց մի շինությունից։ Ոստիկանության վաղարշապատի բաժնի ծառայողները ստացած օպերատիվ տվյալներն իրացնելով պարզեցին, որ նշված բնակարանային գողությունները կատարել են Երևանի բնակիչ 48 և 19 տարեկան տղամարդիկ։ Մարտի 19-ին գողություն կատարելու անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածի առկայության հիմքով Երևանի Ռաֆու փողոցում նրանք ձերբակալվեցին և Opel Magnis-ի մեքենայով հանդերձ տեղափոխվեցին ոստիկանության վաղարշապատի բաժին։ Բացատրական աշխատանքի շնորհիվ նրանք խոստովանել են նաև, որ մարտի կեսերին Մերձավան գյուղի կիսակառույց մի շինությունից գողացել են պղնձյա մալուխներ, էլեկտրական սղոց, էլեկտրական երկու մուրճ, իսկ մարտի սկզբին Փարակարի կիսակառույց շինության տարածքից գողացել են լողավազանի համար նախատեսված ջրի պոմպ և այլ պարագաներ։ Մեքենայի և ձերբակալվածների բնակության վայրերի խուզարկությամբ գողանի մի մասը հայտնաբերվել է։ Կազմված փաստաթղթերը ներկայացվել են վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։